Դա յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքն է, բայց դա չի նշանակում, որ դա պետք է իրացվի։ Ասում եմ, որ հանրությունը պատրաստ չէ այդ անձի ազատությունը այլ վարժատեսակով փոխանցել։ Իրավապաշտպաններ կային, որ ասում են, եթե նա լինի ազատության մեջ, առաջին հերթին նրա անվտանգությունը պետք է, այսպես անվտանգության հարցը պետք է դրվի ապահովելու, քան ասենք մյուսներին, այս մասով ինչ կարող եք ասել։ Այս մտահոգությունը կարող է իրավիճակվել, այո։ Ինչ եք կարծում, դատարանը կբավարարի դիմումը Նաիրի Հունանյանի։ Նա իրավունք ունի 20 տարին դրանալուց հետո դիմել բաժանը։ Դե նշում, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի նման դիմում ներկայացնելու իրավունք ունի, բայց թե դա կբավարարվի, թե չի բավարարվի, դա բացառապես դատարանի որոշումն է, մենք չենք կարող դրա հետ կապված որևէ կանխարգալ վերաբերում դրսևորել։ Հասարակական առաջադրանք ասել եք։ Կարծում եմ բացական։ Հոկտեմբերի 27-ին նախաշեմին է նման դիմումով հանդես եկել, ինչ նոր բան ունի ասելու ցեզ Նաիրի Հունանյանը հոկտեմբերի 27-ի գործի հետ կապված։ Դե կարծում եմ, եթե նոր բան ունենար ասելու, կասեր, եթե այդպիսի կա ու չի ասել, պետք է հնարավորության սահմանում թույլ տա, որ այդ անձը ամբողջ տեղեկատվությունը, որը կապված է հոկտեմբերի 27-ի հետ եւ դեռևս խնդիրներ կան հանրության մոտ դրա հետ կապված, այդ դեպքերի հետ կապված, չի փարատվել բոլոր կասկածները։ Եթե այդ բոլոր կասկածների հետ կապված պան Հունանյանը որոշակի տեղեկատվություն ունի, նա պետք է դա բացահայտի։ Ոս մենք դուք օգտվել եք այդ պատասխանատվական մանդատից, եթե դա այցելելու տեսնելու նրան Երևան կենտրոն քրեական։ Ոչ, ոչ, նրան չեմ տեսել։ Այլ քրեակատարողական հիմնարկներ գնացել եմ, բայց այդտեղ կոնկրետ այդ անձին տեսնելու չեմ գնաց։ Ինչու՞, օրինակ խոսում է կարծիքը ճանաչում, որ նա այնտեղ չէ կամ ասում են հոգեկան ոչ հավասարակշիռ շրջանում։ Ճիշտն ասած, առիթ չի եղել, որ անձամբ ես այցելել եմ, բայց տեղյակ եմ, որ թե նախորդ գումարման պատգամավորների շատեր, թե այս գումարման պատգամավորների շատեր ոմանք այցելել են նրան եւ ասում են, որ այնտեղ ստացած է, իսկ հոգեկան ներաշխարհի հետ կապված չեմ կարող որևէ բան ասել, որտեղ անձամ չեմ տես հարցազրույց տվել, այն հոդվածը, որի հիմա վրա տեղի ունեցել ձերբակալությունը, համաներման տակ ընկնող հոդված էր եւ բնականաբար այդ ձերբակալությունը պետք է տեղի չունենար, եթե տեղի ունեցել դուրիմացիան արդյունքում նրան պետք է անհապաղ ազատ արձակեին։ Հիմա ես ինչքանով որ տեղյակ եմ, միգուցե նաև սխալվում եմ, հոդվածը փոխվել է, որով որ չի ինքնում համաներման տակ։ Հիմա այդ հարցի հետ կապված քաղաքական հետապնդման հարց չի կարող ցակել, որովհետև կոնկրետ իրավական դաշտում դեռևս տեղավորվում է։ Հետագայում, եթե իրավական դաշտում չտեղավորվի նոր հոդվածի հետ կապված, մենք կբարձրաձայնենք, ինչպես է երեք բարձրաձայնեցի այդ առաջի հոդվածի հետ կապված։ Պարոն Սմանյան, նաև Սեսեք, այն տեղեկատվությունը, որ դիապետում եք ես, դիապետում նաև դիապետում եք դուք, նաև ես եմ դիապետում եւ կարող եմ ասել, որ այդ տեղեկատվությունը բավարար չէ վերջնական եզրահանգումներ անելու համար։ Ես կսպասեմ երևի թե ամբողջական ինֆորմացիա ստանամ, թե ինչ է տեղի ունեցել, ինչ հոդվածների շրջանակում է կոնկրետ գործողությունները ինչպիսին են, ինչում են կոնկրետ անձինք մեղադրվում, նոր համապարփակ ձևով ձեզ անպայման կարձականքի, որովհետև այս պահի դրությամբ ինչ էլ ասեմ, դա քիչ տեղեկատվության արկայության պայմաններով հարված հայտարարություններ կրի։ Պարոն Սիմոնյան, անդրադառնալով հոկտեմբերի 27-ի գործին, ինչ եք կարծում, այդ գործը բացահայտվելու կամ վերանայվելու անհրաժեշտություն ունի։ Լսեք, հասարակության ընկալումը այն է, որ այդ գործը դեռևս ամբողջությամբ չի բացահայտվել եւ կան անձինք, ովքեր որ իրական մեղավորներն են այդ գործի եւ չեն գտնվում ազատազրկման մեջ կամ ինչ որ ձեւով չեն դատապարտվել։ Սա հասարակական ընկալումն է, ես էլ մասնակիորեն կարող եմ ասել, որ իմ մոտ էլ դեռևս կան կասկածներ, որոնք ամբողջությամբ չեն փարատվել։ Եվ հույս ունեմ, ինչպես որ մարտի 1-ի գործն է քննարկման առարկա դարձել, այնպես էլ հոկտեմբերի 27-ը պետք է լիարժեքով են բացահայտի, որ հասարակության մոտ որևէ կասկած չլինի։ Իհարկե ես նաև կողմ չեմ այն հարցին, որ անընդհատ մենք հետ դառնանք անցյալի խնդիրները փոխենք, բայց այն խնդիրները, որոնք որ մեր պետականության զարգացման գործում էականորեն շեղումներ են ապահովել եւ խնդիրներ են առաջացնել, գոնե այս խնդիրներին պետք է վերջնական պատասխան տալ։ Արդյոք դա քննվելու է նախատեսվող ստեղծվելիք հանձնաժողովի շրջանակում, որը 91 թվականից սկսած քննիչ հանձնաժողովը պետք է ուսումնասիրի դեպքերը, ֆակտումները։ Միգուցե կարող է նաև դրան անդրադառնալ, ես հիմա չգիտեմ այդ հանձնաժողովի
ամբողջական իրավարարության շրջանակը։ Միայն գիտենք, որ դատարանական բարեփոխումների ռազմավարական ծրագրում նախանշվել է, որ այդպիսի հանձնաժողով պետք է լինի։ Երբ որ ձևավորվի այդ հանձնաժողովը կունենա նաև իր կանոնադրական նպատակները, իրավազորության շրջանակը, եւ մենք արդեն հստակ կիմանանք, թե կոնկրետ ինչ գործեր պետք է վերան։ Իսկ այս 1.5 տարվա ընթացքում կարծես թե օկտեմբերի 20-ի գործին իրավապահներն անդրադարձ չեն կատարի, ինչու՞ այս։ Դե դա պետք է երևի թե հարցնեք իշխանության ներկայացուցիչներին եւ մեր իրավապահ համակարգի ներկայացուցիչներին։ Իմ մոտ պարզապես կարող են այսպես կասկածներ լինել, որ մարդիկ չեն տիրապետում բավարար տեղեկատվության կամ գործ ամբողջությամբ փակված է եւ որևէ խնդիր չկա, որ պետք է բարձրացան։ Սրանք պարզապես կասկածներ կարող են։ Շնորհակալություն։